this. What is this? This is. Ես շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, ուրախ եմ ձեզ հանդիպելու, նաև նրա համար, որտեղ Հայաստան և Ճապոնիա հարաբերությունները ելնելով նաև հեռավորությունից, այնքան հաճախ չի, որ այցելությունները լինում մեկ կողմից մյուսը և հակառակը։ Իմ 3 տարվա նախագահության օրերին ես արդեն 2-րդ անգամ էստեղ եմ, առաջի անգամ, երբ որ կայսեր գահակալության արարողությունը։ Ցավոք սրտի, իհարկե, մեր նախկին այցելությունից հետո համաշխարհային մեծ համաճարակը սկսվեց COVID-ի հետ կապված և շատ պայմանավորվածություններ, խնդիրներ, որ պայմանավորվել էինք համատեղ անել, չիրականացան զուտ այդ պատճառով։ Իսկ հիմա COVID-ից բացի Հայաստանում անցյալ տարի պատերազմի պատճառով մենք հսկայական դժվարություններ ունեցանք և այդ դժվարությունները կարագրել մի պարզ պատճառով, որ կոչվում է ճգնաժամ։ Այսինքն ճգնաժամը արտահայտում է և այն, որ մենք բազմաթիվ հազարավոր երիտասարդ կյանքեր են կորցրել։ Ճգնաժամը այդ բառը արտահայտում է նաև այն փաստը, որ շատ երիտասարդներ կորցրել են իրենց առողջության մի մեծ մասը, վիրավորներ են, երիտասարդ հիմնականում տղաներ։ Ճգնաժամ է նաև բարոյական հոգեբանական, որտեղ պատերազմ կորցնելը դժվար, շատ դժվար բան է հոգեբանորեն։ Մանավանդ մի ժողովրդի համար, որ սա ընդամենը 26 տարի առաջ նույն երկրների հետ պատերազմում հաղթել է, պետք է սովորենք ճշմարտությունը խոսել, ինչքան էլ դառը լինի այդ ճշմարտությունը, ինչքան էլ դժվարին լինի այդ ճշմարտությունը, ավելավ այդ ճշմարիտը ասել, դե այդ դեպքում, երբ որ ճշմարտությունը խոսում ենք, հաջորդ քայլը պետք է պատրաստ լինենք այդ խնդիրները լուծելու, ճիշտ է, և այդ լուծելը հեշտ չի լինելու, որտեղ տարիներ են պետք, որտեղ տարիների ընթացքում ենք բացթողումներ ունեցել, նորից տարիներ են պետք, որպեսզի վերականգնես։ Ես որևէ ձևով չեմ կարող ասել, որ մեր զինվորը պարտվել է, կամ մենք պարտվել ենք, այո, բացթողումներ ունեցել ենք, պարտություն կա, բայց այն դեպքերից է, որ պարտությունը պետք է դաս լինի բոլորիս համար, բոլորիս, սկսած Հանրապետության նախագահից, կառավարությունից, ազգային ժողովից, Հայաստանի բոլոր հայերից և վերջացրած ոչ հայ ժողովրդից։ Եվ որոնք են այդ դասերը։ Դասերը բազմաթիվ են, դասերից մեկի մասին ես արդեն խոսեցի, որ մենք չենք կարող ինքներս մեզ ստել, եթե նույնիսկ այդ սուտը երազանքի տեսք ունի, ճիշտ է, չենք կարող իմիտացիա անել ինչ-որ բանի, իմիտացիա, ձևացնելը շատ վտանգավոր բան է, սա առաջի եզրակացություններից մեկն է, մենք պետք է իրականության հետ ապրենք, ամեն օր դառը լինի, ոչքան էլ ցավալի լինի, ավելավ է այդ ճշմարտությունը, քան ստենքներս մենք սխապենք, ճիշտ է, եթե համաձայն չկասեք։ Եզրակացությունից մյուսը հետևյալն է, որ ցանկացած պետություն ի վերջո իր պետությունը և ուժեղ պետականությունը կառուցում է հենվելով իր առավելությունների վրա, ճիշտ է։ Եթե մտածելու ունենք, թե այսօր Ադրբեջանը ինչպես պատերազմում հաղթեց և ինչպես էր, որ պարտվեց 26 տարի առաջ, հաղթեց իհարկե, որտեղ 26 տարի առաջ գիտակցելով իրենց առավելությունները օգտագործեցին այդ առավելությունները, թշնամին։ Որոնք են այդ առավելությունները, մարդիկ ունեն նավթ և գազ։ Հիմա որոնք են մեր առավելությունները։ Մեր հիմնական բնական ռեսուրսը մարդիկ են։ Այսինքն, եվ այդտեղ մենք առավելություն ունենք նույն Ադրբեջանից էլ, որտեղ կա Սփյուռք, որքան էլ փոքրաքանակ է այստեղ, հիմա ասեք Ռուսաստանում նույնքան հայ ապրում համարյա, ինչքան Հայաստանում, նույնը Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, ամբողջ աշխարհում, եւ դա հսկայական հարստություն։ Հիմա դեք պատկերացրեք, մեր հիմնական առավելությունը մարդիկ են, և հիմնական առավելությունը այն է, որ մենք փոքր պետություն ենք, բայց գլոբալ ազգ, այսինքն հայեր ունենք, որ աշխարհում մեկ կրթվում են, կրթում են, զարգանում են, փորձառություն են ձեռք բերում, և հետո բերում են, կարող են այդ բոլորը բերեն Հայաստան, բայց բարիեր ենք դնում։ Իսկ 21-րդ դարը ի վերջո չի լինելու բնական ռեսուրսների դար։ Եկեք նայենք այսօր ամերիկյան, ասենք նույն Stock Exchange-ի, Նյու Յորքի կամ Նասդակի, աշխարհի ամենամեծ ընկերությունը վաղուց արդեն նավթային ընկերությունները չեն, աշխարհի ամենամեծ ընկերությունը, դրանք IT ընկերություններն են, ճիշտ է, և հասնում են տրիլիոնի, և մեկը չի, մի քանիսը։ Մեր ապագան
ուժեղ Հայաստան կառուցելն է, ուժեղ Հայաստանը նախ եւ առաջ մեր առավելություն օգտագործել, որ մարդկային ռեսուրսն է, հետեւաբար ամեն ինչ պետք է անենք, որ ցանկացած հայ, անկախ նրանից թե որտեղ է ապրում, անկախ նրանից, հնարավորություն ունենա իր ցանկությամբ ծառայել հայրենիք։ Եվ որևէ պատնեշ Բեռլինի պատ չպետք է լինի այդտեղ։ Որևէ։ Եվ իհարկե մեր բոլորի ուղղվածությունը պետք է լինի դեպի ապագա։ Իս ապագան ոչ թե սովորական ծրագրավորումն է, այլ արհեստական բանականությունը, ոչ թե սովորական կենսաբանությունն է, հա, այլ կենսատեխնոլոգիաներն են։ Դա վառ օրինակ է, ցեսորովա COVID-ն է։ Եթե ասենք ԴՆԹ-ի մակարդակի հետազոտությունների ինժեներություն չլինի, ապա դժվար թե մարդկությունը կարողանա պայքարել նմանատիպ արհավիտներ, եւ չեմ խոսում նրա մասին, որպեսզի հաջողության հասնի։ Ուրեմն ապագան բոլոր դեպքում նավթը եւ գազը չի։ Ունենք այսօր միլիոնավոր երիտասարդ մարդիկ, երիտասարդ հոգով եւ տարիքով, որոնք պատրաստ են հայրենիքին ծառայել, որտեղ պրոֆեսիոն, ուղղակի պետք է դռները բացեն։ Եվ այդ դռները բացելու հիմնական ճանապարհներից մեկը սահմանադրական փոփոխություններն են Հայաստանում։ Ես կարծում եմ էական խնդիր է, որպեսզի սահմանադրությունը փոխվի։ Մեզ համար, ինչպես ցանկացած փոքր պետության համար, կա միայն մեկ ձև հաջողության հասնելու՝ կառուցել իրական, ուժեղ, էֆեկտիվ պետություն։ Այսինքն նախ ունենալ պետականության գաղափարը մեզնից յուրաքանչյուրի և սրտում և մտքում, լինենք պետականա մեծ մարդիկ, և երկրորդ ամենական ուժեղ պետություն։ Իսկ ուժեղ պետություն նաև նշանակում է պետություն, որ փոքր ռեսուրսներով կարողանում է մեծ հաջողության հասնել, այսինքն կարգապահ է, այսինքն ունի տեսլական, այսինքն գիտի ուր է գնում։ Եվ քանի որ փոքր է տեսլականը, սովորական տեսլական չի կարող լինել, այլ պետք է վերածվի միսիայի։ Դեֆոր փոքր է, որ բոլոր ուժը պետք է ունես համախմբվես, որպեսզի քո հարվածի ուժը մեծ լինի, ճիշտ է։ Ուրեմն պետությունը փոքր կարող է, եւ այդպիսի օրինակները բազմաթիվ են աշխարհում, կան։ Ուզում եմ ձեզնից յուրաքանչյուրին նախևառաջ առողջություն մաղթել, հաջողություններ, եւ ասել, որ հուսամ, եթե այսօր չէ, ապա վաղ ձեզնից յուրաքանչյուրը Հայաստանը, Հայաստանի մասին կսկսի մտածել որպես այն երկիրը, որտեղ ինքը իրեն ապահով է զգում, որ կարող է իր ապագան կառուցել Հայաստանի հետ կապված, իր երեխաների ապագան կառուցել, և Հայաստանը երկիր է, որտեղ կա մեծ հույս։ Շնորհակալ եմ բոլորիս, բոլորիս հաջողություն։